Մեր պահանջը միշտ էլ մեկն է ելնի, մեր պահանջը միշտ մեր երեխեքն են ելնի, մեր պահանջը եղել է, որ այսօր ոմանք չփորձեն երեխեքի կամ այս հազարավոր զոհերի տվածը, կյանքը սարքեն ոչինչ։ Ասել եմ իմ եֆիրներով էլ եմ ասել, ոչ մեկին թույլ չենք տա, որ կարողանան նման արտահայտություն անեն, որ տղեկը զովել են հանուն ոչինչի, հանուն ոչինչի, ոչ մեկն է չի տղեկը զովել են հանուն հայրենիքի, հանուն իրանց ազգային արժեքների, հանուն մեզ բոլորիս, ու այսօր դրվի ասվի ու շարունակում է դեռել իր խոսակցությունը, ոնց որ այն օրն էր դրած բուքը դեմը կարդում, հիմա այսօր էլ է թազա մաս երկրորդն անում տիկին Հակոբյանը, ինչ ա ուզում անի, մնացել էինք մենք ծնողներս, որ մեզի չէին կարում վատաբան էին, չգիտեմ, վատ խոսքեր ասեին, ինքը անմիջապես իր գործողություններով անենց արեց, որ հիմա արդեն ազգաբնակությունն է սկսի ծնողներին վատ խոսքեր ասել, որը անթույլատրելի է, ես էտի ասել եմ, բոլորն էլ լսել են, ով որ հետևում է։ Մեր պահանջը մեր երեխեքն են, մեր պահանջը, որ կարողանան մեր գերիներին վերադարձեն, անհետ կորածների հարցը լուծեն, բայց մի քանի օր առաջ ինքներդ էլ եք տեսել ինչ կատարվեց գերիների ծնողների հետ, որոնք մարդիկ ամիս շաբաթով փորձում են մտնել իր հետ հանդիպման, ոչ մի ձևի թույլ չի տալի, մարդկանց համբերությունը հատեց այն աստիճանի, որ արդեն սկսեցին գերիների ծնողներին բերման ենթարկել։ Հետո, եթե այսօրվա կառավարությունը ի վիճակի չի, իշխանությունը ի վիճակի չի, անգամ իր հաստատված գերիներին բերի, էլ ուր մնաց, որ անհետ կորածների հարց լուծի։ Սրանք ոչ մի բան չեն կարում անեն, բացարձակ զրո, զերո։ 8 ամիս առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ մեր գերիները Բաքվի բանտերում պայքարում են Հայաստանի անկախության ու ազատության համար եւ ոչինչ, որ 2 ամիս էլ ավել սպասում։ Ատեն 8 ամիս անցել է, պարզաբանում կա։ Պարզաբանում է, Իրանից պետք է հարցնենք, ցավը տանի, մենք ի՞նչ պարզաբանում տանք իր ասածը։ Իրանք ձեզ, որևէ։ Իրանք ոչ մի տեսակի մեզի պարզաբանում չեն տալի, հակառակը փորձել ենք մի քանի անգամ ծնողներով էլի մտնենք իր մոտ զրուցելու, կոնկրետ իմ մուտքը էշենք խստի վարկելված է։ Կոնկրետ իմ, որ քնիչ հանձնաժողովում պետք է ընդգրկված լինի, որ այդ քնիչ հանձնաժողովի գործողություններին մասնակցի, իմը ընդեղից հանված է, ես որ պետք է ինձ չեմ։ Ու ես գրեթե համոզված եմ, որ դա անմիջապես էլի իր հրանգավորումն է, որ Արսենը Ղուկասյան չմտնի քնիչ հանձնաժողով։ Ինչի համար են ձեզ այդպես վերաբերվում։ Ես շատ եմ սիրում դրա համար, էլի։ Ինչ իմանամ, դա դիալ իրան հարցրա խի։ Պայքարի։ Պայքարի։ Պայքարի սենց ասեմ, մենք տարուկես պայքարեցինք տարբեր ձևերով, փողոց փագելով, այս անել, բայց հասկացանք, որ տես չեն կարա։ Պայքարի միակ ձևը պետք է ժողովրդը վերջապես հասկանա, կանգնի ոտի ու պայքարի ամեն մեկը իր համար, յուրաքանչյուր անձ ինքի իր համար, իր ազատության, իր ծնողը պետք է պայքարի իր զոհված երեխու համար, ծնողը պետք է պայքարի իր անհետ կորած երեխու համար։ Պայքարը տենց է, մարդիկ պետք է կանգնեն, համախմբեն, առանց համախմբում մենք պայքար չենք ունենալու։ Միայն համախմբումն է մեր պայքարը, որ համախմբեն, կարան արդեն համախմբած ժողովրդը, միասնական ժողովրդը նոր կարա այս հարցերը լուծի։ Իսկ եթե ասենք 20-30 հոգով, ես ասում եմ, չեմ էլ ճիշտ եմ ասում, 30 հոգով մենք հարց չենք կարա լուծանք, 50-ով, 100-ով չենք կարա։ Ժողովրդը պետք է կանգնի, հասկանա վերջապես ուր է տանում այս իշխանությունը իրանց։ Ինչերիա պատրաստ այսօր, ինչ քայլերիա պատրաստ այսօր։ Աջան, ամսի 5-ին պատրաստ եք միանալ հարավակին ընդհանրապես։ Եթե մինչև ամսի 5-ը ամեն ինչ հանգիստ ընթանա, հա, եթե մինչև ամսի 5-ը կդրուք փոփոխություններ չլինի, որը որ սաղս է տեղյակ ենք այսօր ինչա սահմաններում կատարվում, ինչ կուտակումներ է կատարվում, եթե մինչև ամսի 5-ը պատրաստ չսկսի, հաստատ կլինի։ Բայց եթե մինչև այդ աստված մի արած, թե պանիկա չեմ տարածում, թե հեսա չասեն, այսիշ պանիկաս չէ, պանիկա չեմ տարածում, գնահատում եմ այսօրվա վիճակը։ Ուղղակի մենք արդեն 20 թվականի պատերազմի, եթե մենք զգուշացված լինեինք, տեղեկացված մի քիչ լինեինք, մենք կարող ենք վաղ ինչ-որ մի բան անենք, որ այս քանակի այս հազարավոր զոհերը չունենայինք, ինչ-որ մի ձևով մեր երեխեքին հրգեինք կամ գնայինք իրանց կողքը կամ եւ այլ եւ այլ, չնայած գնացողներն են, բայց սաղս է, գիտենք, այդ դրան չեմ ուզում անդրադառնալ, բոլորս էլ լավ տեղյակ ենք ինչ եղավ։ Իսկ հիմա տեղեկացված ենք որոշակի չափով, գիտենք, փորձում ենք ամեն ինչ անել, որ գոնե երկրորդ սերիա այսպես ասած չկրկնվի, այն ինչ-որ կրկնվի, եղավ 20 թվի, գոնե դա պետք է չթույլ տանք նոր զոհեր, պետք է թույլ չտանք, բոլորիս դա պարտքն է, բոլոր հայազգի պարտքն է, որ երկրորդ սերիա չլինի։
Ադրբեջանի առաջարկած 5 կետերի մեջ Հայաստանի իշխանությունը որևէ անընդունելի բան չի տեսնում, ասում են, որ կետեր են ավելացրել, հետագայում այդ կետերը կոչվեցին հայեցակետեր։ Ձեզ համար այդ կետերի մեջ անընդունելի բան կա արդյոք եւ ձեր կարծիքով? Ես ցենց եմ ընդհանուր չեմ ուզում կետերին հատարհատ անդրադառնալ, բայց հասկանում եմ հետեւյալը. Եթե այդ կետերը արդեն Հայաստանի վերջն է, ընդունելու դեպքում դա Հայաստանի Հանրապետության կործանումն է։ Ես ո՞տենց եմ ասում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։